Ըստ ձեզ մեր երկրում կանայք բավարարչապով են ներգրավված քաղաքական կյանքում։ Մի փոքր երևի քիչ։ Ոչ։ Չէ, բավարարչ։ Ոչ, բավարար չի։ Չէ։ Ես չգիտեմ, չեմ կարող պատասխանել։ Ինձ թվում է բավարար է, բայց առաջին հերթին կարևորը ոչ թե քանակը, այլ ներգրավվածության որակը ու աստիճանը։ Իհարկե բավարար է։ Ոչ։ Իրավաբանների հայկական ասոցիացիան առաջարկում է կուսակցությունների ընտրական ցուցակներում կանանց ներգրավվածությունը դարձնել 30%։ Կողմ եք այս առաջարկին։ Այո։ Հա, 30%։ 40-ը դարձնեմ, ելի քիչ է։ Ոքի խանգարի, լավ կմնա։ Չէ, ես չի ցանկանա, կցանկանայի որ կինը ավելի շատ կանացի գործերով զբաղվի։ Ես չեմ մտածում, որ քաղաքական ավելի շատ երևի այդպես։ Եվ համարում եմ, որ բավարար է, սակայն այդ ոլորտում շտկումները նույնպես իրավիճակը համարում, այն տեսանկյունից, որ եթե նայում ենք զարգացած երկրներին, օրինակ սկանդինավյան երկրները, որտեղ կանանց փչաղապաշտինը կառավարման ոլորտում բավականին բարձր է, եւ նրանց կենսամակարդակն ենք նայում, տեսնում ենք, որ այդ առումով բավականին լուրջ են զարգացած մակարդակ։ Կարելի է։ Այո։ Ընդհանրապես համաձայն եմ, որ հավասար լինի։ Ինձ թվում է, որ վատ տարբերակ չի, հաշվի առնելով այն, որ ներկայումս չենք կարող ասել, որ տղամարդիկ առանձնակի ինչ-որ որակներով շատ դեպքերում գերազանցում են կանանց։ 50% դառնա։ 50? Հա։ Մոտ բարձրանա։ Այո։ Կարծում եմ, վատ չլինի, լավ կլինի։ Ինչպես անել, որ կանանց մասնակցությունը բարձրանա քաղաքական կյանքում։ Դե քաղաքական խնդիր է, այնց ես չեմ կարա ինչ-որ բան անեմ, էլի ասեմ, քաղաքական պետք է ազգային ժողովը մտածի դրա մասին։ Նախարարների մեջ որ 50% կանայք եղնեն։ Տեխնացուները շատ լինեն, հայեր կանաց էլի։ Ես ճիշտ ասած չեմ մտածել դրա մասին, չեմ կարող ասեմ։ Համատեղական փոփոխություններում կարծում եմ ամեն ինչ նշված է, ես դրանց հետ լավին համամիտ եմ։ Չեմ կարող ասեմ։ Չեմ կարող պատասխանել։ Կամաց կամաց այդ բալանսի կգա, ձեր ասած 30%-ն էլ կլրանա, կասի էլ մի գուցե։Man is more this woman. Ահա։